Տարեցների միջազգային տոնը յուրովի էր նշանավորվել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության թիվ 1 տուն ինտերնատում։ Խնամյալներին այցելության էր եկել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արթուր Գրիգորյանի ուղեկցությամբ։ Գագիկ Ծառուկյանը սկզբում նախ շրջեց տուն ինտերնատի վերջերս վերանորոգված հարկաբաժնում, որտեղ տեղակայված են բուժսենյակներն ու վարսավիրանոցը։ ԲՀԿ նախագահն իր գոհունակությունն արտահայտեց կատարված աշխատանքների կապակցությամբ, նշեց, որ անհրաժեշտության դեպքում պատրաստ է աջակցել առաջացած ցանկացած խնդրի լուծման գործում։ Այնուհետև արդեն երկերաշտության ուղեկցությամբ հյուրերը տանտերերի հետ միասին նստեցին տոնական սեղանների շուրջ։ Բոլորի տրամադրությունը բարձր էր տոնին համապատասխան։ Ողջունելով ու շնորհավորելով օրվա հերոսներին, Գագիկ Ծառուկյանը շեշտեց, որ սոցիալական ապահովության ոլորտը վստահված է Բարգավաճ Հայաստան կուսակցությանը և որ ինքը հետևողական է լինելու, որ հատկապես այս ոլորտի ծրագրերն իրականացվեն կատարելապես։ Զգացվում է, որ կա հետևողականություն, որ տարեց տարի տուն ինտերնատի պայմանները բարելավվում են և այս գործընթացը շարունակական է լինելու, ընդգծում է ՎՀԿ նախագահը։ Տեսնելով փոփոխությունը անցյալ տարվա և այս տարվա մեջ, իրոք կա հետևականություն, որը իհարկե տնօրեն պարոն Գուրջյանի աշխատանքի որ ստացավ վերաբերմունքն է, դա անկախ ամեն ինչից։ Դա անկախ ամեն ինչից, տեսնում ես, որ հետևող կա, ցավացող կա, որը մտահոգ կա ձեր համար, որ դա այն մարդկային զգացմունքն է, պահվածն է, որ մարդը գիտի, լիարժեք իր պաշտոնից, որ ասենք թե 300 ծերեր, որ այստեղ բնակվում են, որ սա իրենց տունն է, օջախն է, ինքը դա հասկանալով, գիտակցելով, տեսնում որ ամեն անկյուն հետևելով և ամեն պայմաններ ձեզ ստեղծելով։ Եվ այսօր ձեր դեմքերն էլ անցած տարվա համար ավելի փալուն են, ավելի ժպիտ կա, որը դա նույնպես մեզ ոգևորում է։ Մեկ անգամ ևս ուզում եմ ձեզ շնորհել այսօրվա տարեցների միջազգային օրվա կապակցությամբ, ցանկանալ ձեզ առողջություն և անոք օրեր, Աստված մեր բոլորի պահպան։ Շնորհակալություն։ Թիվ 1 տուն ինտերնատը շուրջ 250 խնամյալ ունի։ Այստեղ նաև մոտ 60 անոթևաններ են բնակվում։ Ձևավորված ավանդույթի համաձայն այս տարի ևս ԲՀԿ նախագահը տոնի կապակցությամբ ձեռնունայն չէր եկել ծերերին այցի։ Նախորդ տարի նվիրաբերված 100 հեռուստացույցներին այս տարի միացան նաև մի քանի տասնյակ սառնարանները։ Այս անգամը պարոն Ծառուկյանը եկել է ու բերել է բացի սիրուց, ջերմությունից ու ուշադրությունից, որ յուրաքանչյուր պահն ու կարողեք զգալ 50 նոր իհարկե սառնարաններ, որոնք ձեր Ոլորտի պատասխանատու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արթուր Գրիգորյանը հավաստիացնում է. Խոցելի այս խմբի խնդիրների լուծումը մշտապես գտնվելու է իր ուշադրության կենտրոնում, քանի որ ոլորտն ամբողջությամբ գտնվում է Գագիկ Ծառուկյանի տեսադաշտում։ Դուք շատ լավ իմացեք, ձեր օգտատարությունը, ձեր խնամքը մշտապես գտնվում է մեր ուշադրության կենտրոնում։ Եվ մեր վերաբերմունքը ձեր նկատմամբ չի կարող լինի այլև, որտեղ մենք էլ մշտապես գտնում ենք պարոն Ծառուկյանի ուշադրության ներքո։ Նա մշտապես հետաքրքրվում է, ինչպիսի խնդիրներ, ինչպիսի կարիքներ և անմիջապես լուծումներ է տրվում։ Շնորհակալություն հակել պարոն Ծառուկյանին, ցանկանանք իրեն նույնպես առողջություն և հաջողություն։ Ներկաների ոլորտի պատասխանատուների տատիկ պապիկների խոսքերով ամեն ինչից առավել խոցելի այս խմբի ներկայացուցիչների համար ուշադրությունն է եւ այն գիտակցությունը, որ տարեցները մենակ չեն հատկապես տոնական այսօրը։ Շատ ենք ուրախանում, որ այդպիսի հովանավոր ունենք, այդպիսի մարդ ունենք մեր Հայաստանում, մեր ժողովրդին, բերա կանգնում ամեն հարցում, ոչ մի բան մեզ չի թողում դժգոհ լինենք, ամեն ինչով գոհ ենք, հոյակապ։ Պարոն Ծառուկյանը մի հատ մեծատառով մարդ է, որ ոնց ասեմ, բոլորին, մենակ ծերերին չի, ուսանողներին, աշակերտներին, մեծերին, փոքրերին, փողոցով նույնիսկ անցնողին, նա բարի գործ է անում։ Մեզ համար նա սպասված հյուր չի, մեր հարազատ մարդը նա։ Ու մինչ տոնական երեկոն շարունակվում էր, տարեցների սենյակներում արդեն տեղադրվում էին նվեր ստացված առաջնային անհրաժեշտություն ունեցող սառնարանները։ Պարոն Ծառուկյանի նվերը, առողջ մայրենք, լավ ենք, ամենակարևորը առողջություն։ Շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանից, մենք զգում ենք, որ մենակ չենք, մեզ հետ պետությունն է, մեզ հետ բոլորն են, շատ շնորհակալ ենք, ամեն ինչը
գերազանց է։ Անկաշկանդ մթնոլորտում տոնական հավաքույտը դեռ երկար ժամանակ շարունակվում էր երկու պարով բարձր տրամադրությամբ։ Ավարտին Գագիկ Ծառուկյանը տուն ինտերնատի խնամյալներին հրաժեշտ է տալիս նման հանդիպումներն առավել հաճախակի ու ավանդական դարձնելու պատրաստակամությամբ, իսկ ցանկությունը մեկն է. թող առողջ, ամենօրյա ուշադրությամբ ու հոգատարությամբ շրջապատված լինեն աշխարի բոլոր ծերերը։ Իվետա Տոնոյան, Մհեր Կիրակոսյան, Հովանես Քրուկչյան, Էպիկենտրոն։